Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջություն հաղորդաշարն է։ Այսօր առաջարկում եմ առավել հանգամանալից ծանոթանալ աճող սերնդի զարգացման խնդիրներին և դրանց լուծման ճանապարհներին։ Այսօր նաև կփորձենք գիտականորեն հիմնավորվել այն տարածված կարծիքը, թե այսօրվա սերունդը կարծես թե ավելի արագ է աճում։ Իսկապես, գիտնականները մարդկության գոյատևման ընթացքում հաստատում են այն հանգամանքը, որ արձանագրվում են փոփոխություններ, և այսօրվա դրությամբ այդ փոփոխությունները պայմանավորված են հենց աճող սերնդի ավելի արագ զարգացմամբ, ասենք ավելին, արձանագրվում է նաև սարական հասունացման ավելի վաղ փուլ։ Հարգելիներս, այսօր այս ամենի մասին հանգամանորեն, ինչպես նաև մանկական հասակում առողջ կենսակերպի մասին, առավել հանգամանորեն կխոսենք Միլենայի օգնությամբ։ Նա Արևներ անսամբլի հրաշք մանկիկն է, ով իր հանդեպ անտարբեր չթողեց մեր նկարահանման ընթացքում և ոչ ոքիս։ Գիտնականները հաստատել են նաև այն հանգամանքը, որ երկարաձգվել է մարդու կյանքի տևողությունը, ինչպես նաև երկարաձգվել է վերարտադրողական, այսինքն մանկածնության փուլը։ Թերևս կարևոր է նաև այն հանգամանքը, որ փոփոխվել է հիվանդությունների կառուցվածքի սանդղակը։ Այսպիսով, այս ամենը գիտնականները հիմնավորում են սրունցման բարձր որակով, վիտամինիզացիայով, էլեկտրամագնիսական տատանումներով, ինչպես նաև տիեզերական ճառագայթմամբ։ Այսուհանդերձ թերևս ամենավստահելին և այսօրադրությամբ ամենատրամաբանականը գենետիկների հիպոթեզն է, ըստ որի տարբեր ցեղատեսակների միաձուլումից միանգամայն տրամաբանական է նմանատիպ փոփոխությունների արձանագրումը։ Բոլոր դեպքերում ֆիզիկական զարգացումը ենթարկվում է բնության օրենքներին, համեմված երկրի սոցիալ-տնտեսական, բժշկակենսաբանական և էկոլոգիական գործոններով։ Նախադպրոցական և կրտսեր դպրոցական հասակի երեխաների կենսաբանական զարգացման ցուցանիշներն են հասակը, դրա աճի տեմպերը, մշտական ատամների քանակը և այլն։ Միջին և ավագ դպրոցականների և դեռահասների մոտ նաև սեռահասունության երկրորդային նշանների առկայությունը, ցայլքի և անոթափոսերի մազակալումը, աղջիկների մոտ կրծքագեղձերի ձևավորումը, դաշտանային ցիկլի սկիզբը և այլն։ Մեր իրականությունում կարևորվում են նաև երեխաների տարբերակումը առողջության ցուցանիշներից ելնելով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության բնորոշմամբ երեխաների առողջությունը ֆիզիկականի, հոգեկանի և սոցիալականի լիարժեք ամբողջականություն է։ Հետաքրքիր է սա ասելով, ինչ են հասկանում մեր մասնագետները։ Թերևս հենց այս հանգամանքը պարզելու համար մենք Միլենայի հետ կայացել ենք ինչպես ընդհանուր պրակտիկայի մանկաբույժին, այնպես էլ երեխաների և դեռահասների զարգացմամբ զբաղվող մասնագետների։ Հիմա արդեն 1 տարի անցել է քո դպրոցից, հետո երկրորդ դասարան է, թե չեմ սխալվում։ Այո։ Ահա, հիմա եկել ենք բժշկի, ինչու՞։ Ես եկել եմ իմ բժշկին տեսնեմ, թե նորից եմ եկել ստուգելան, թե իմ մոտ նորից կարգին է ամեն ինչ, թե ոչ։ Լավ, սպասենք բժիշկը մեզ ընդունի, տեսնենք դրական է կարծիքը, թե ոչ, բայց ես համոզված եմ, որ դու շատ անուշիկ ես, իսկապես դրական է լինելու։ Գնանք Միլենա ջան։ Այո, դե արի։ Բժիշկ, այսօր մենք գեղեցկուհի Միլենայի հետ այստեղ ենք տարական զնումները անցնելու համար։ Ես հուսով եմ իհարկե խնդիրներ չեն հայտնաբերվի, բայց բոլոր դեպքերում կարծում եմ մասնագետի կարծիքն է ականը։ Ինչպես ես, Միլենա։ Ես լավ եմ։ Դու որևէ հանգատ ունես, ցավ որևէ տեղ, ոչ, որը քեզ կանհանգստացնի, ոչ, հորիկը, գլուխը, կոկորդը, իսկ մոտակա շաբաթների ընթացքում ունեցել ես նման գանգատներ, ոչ, չես ունեցել։ Շատ լավ, որպեսզի մենք քո ստուգումը սկսենք, հա, առաջին հերթին մենք կկատարենք քո կշռումը եւ չափումը։ Միլենա ջան, ես հիմա կանցկացնեմ զննում, պարզելու համար ունես արդյոք որևէ թաքնված խնդիր, որը դու այդպես կանգատ չներկայացնես, բայց ես կարողանամ հայտնաբերել, լավ։ Որևէ տեղ որ ցավ նշես, դու ինձ կասես, լավ, ես ստուգում եմ հիմա քո լիմֆատիկ գեղձերը, նրանք մեծացած չեն։ Կբացես բերանդ, Միլենա։ Այո։ Ինձ նայեմ, տեսնեմ քո բերանի խորոճի վիճակը։ Լինդերը նորմալ են, որևէ վերք չունես։ Քանես դուրս լեզուն, ահա, կներես, որ ես մի փոքր քեզ, շատ լավ է, ամեն ինչ, բերանի խորոճը, կոկորդը նայեցինք, ստեղ որևէ խնդիր մենք չունենք, նայենք քո ականջները, հա, տեսնենք ընդեղ արդյոք որևէ խնդիր չունենք, կթեքես քո գլուխը, ապրես, ես ուզում եմ քո սրտիկը լսեմ, Միլենա ջան, հա, կնայեմ, շատ լավ, ապրես, արի շրջվի,
կոկեցվածքը, հա, և անպայման կուզենա այստեղ խոսել քո անկողնու մասին, որտեղ որ դու քնում ես, նա պետք է շատ փափուկ չլինի, որպեսզի դու ողնաշարի հետ կապված, կեցվածքի հետ կապված խնդիրներ չունենաս։ Խորը կշնչես բերանով, Միլենա ջան։ Բերանով, այո։ Շատ լավ։ Իսկ պայուսակը, որ դու տանում ես դպրոց, շատ ծանր, հա՞, չէ՞։ Ուրեմն պայուսակը պետք է շատ ծանր չլինի, հա, 2-3 կիլոգրամից ոչ ավել, միշտ աշխատի այնպիսի պայուսակ բռնել, որը 2 ուսերով հավասարաչափ կպաշխի ծանրությունը քո ողնաշարի վրա։ Երբ որ դու քո տարիքում 1 ուսի վրա ծանրաբեռնվածություն ստեղծես, դու հետագայում կունենաս խնդիրներ քո ողնաշարի մկանների հետ կապված, մեջքի հետ կապված խնդիրներ կունենաս։ Իսկ դասերը, որտեղ որ դու սովորում ես, պետք է այնպիսի բարձության վրա սեղանը լինի, որ դու ստիպված չլինես շատ կռանալ, որպեսզի դաս սովորել, հա՞, քո ձեռքերը ուղիղ պետք է լինեն, մեջքը դել միշտ ուղիղ պահես դաս սովորելուց, գրելուց, կարդալուց, որպեսզի նույնպես քո առողջությունը չխաթարվի։ Եղա՞վ։ Մենք կշռեցինք, հա, չափեցինք քո տարիքին, համապատասխանում է եւ քո քաշը, եւ քո հասակը։ Ինչպես ես դու սնվում, առավոտյան նախաճաշում ես, երբ գնում ես դպրոց։ Այո։ Առավոտյան ես թեյ եմ խմում եւ հաց եւ պանիր եմ ուտում։ Դպրոցում շատ էներգիա ես ծախսելու, դաս սովորելու համար եւ երեխաների հետ խաղալու համար, կարեւոր է որ դու ստանաս ճիշտ սնունդ առավոտյան նախաճաշի ձևով։ Ինչ սնունդ ես ընդունում դպրոցում։ Մայրիկս բուտերբրոտ է դնում, մի քանի օր է գումար է տալիս, ես կոնֆետներ եմ գնում։ Կոնֆետները քաղցրավենիքը պետք է ամենավերջում տեղում լինեն քո սնդակարգի մեջ, լինեն նաև նրբյարշիկներ, յարշիկները չչարաշահես քո սնդակարգում, մրգեր, բանջարեղեն օգտագործես, առավոտյան ցանկալի կլինի, որ դու նաև կաթնամթերք օգտագործես, հա, որպեսզի կալցիումով հարուստ լինի քո սնունդը, որ քո ոսկրերը ավելի ամուր լինեն ու ճիշտ ձևավորվեն։ Դպրոցից վերադառնալուց հետո տուն ես ուտում եմ ճաշ, ես եւ միսք եմ ուտում։ Շատ լավ է, անպայման։ Կարևոր է նաեւ ոչ միայն այն փաստը, որ դու պետք է նախաճաշես, այլ կարևոր է որ դու ծնունդը ընդունես նաեւ օրվա մեջ մի քանի անգամ, որպեսզի ստանաս քո տարիքին համապատասխան ծննդանյութերը եւ էներգիայի համար կարևոր աղբյուրներ ստանաս, եղա՞վ։ Պետք է ծնունդը ընդունես 3-4 անգամ օրվա ընթացքում, առնվազն քաղցր ըմպելիքներ չօգտագործես, այդպես առիթից առիթ, իսկ ընդհանրապես պետք է աշխատել, ուտել օգտակար ու կարևոր բաներ։ Դրանք են կաթնամթերքը, միսը պետք է լինի անպայման քո սնդակարգում, որպեսզի քո արյան կազմն էլ ճիշտ լինի ու քո հիշողությունը եւ քո ամենօրյա ակտիվությունը չտուժի։ Դու զբաղվում ես ինչ-որ սպորտով, Հելենա։ Առավոտյան ես 1-1 մարզանք եմ անում։ Այնտեղ ենք մարզվում։ Առաջինը հետո ենք բարերը ծնում, որ մկանները տականան մեր։ Այո, մարզվում ես, համբարում ես, դա շատ-շատ լավ է ու ճիշտ է, որ քո տարիքի բալիկը կատարի նաև ֆիզիկական վարժություններ, մարմնամարզությամբ զբաղվի, որպեսզի իր աճը եւ զարգացումը ճիշտ ֆնով ընթանա։ Իսկ դասերը սովորելուց հետո դու փորձում ես բակ դուրս գալ խաղալ ընկերների հետ։ Այո, դասերս պիտի առաջին անեմ, հետո ես իջնում եմ, ընկերներիս հետ խաղում եմ առավոտյան, ես մի քիչ հեծանիվ եմ քշում։ Շատ լավ է, շատ ողջունելի է, ապրես Միլենա։ Ինչքան ժամանակ ես օրեկան անցկացնում համակարգիչ առաջ։ Օրեկան ես 5 ժամ։ Ա, շատ լավ է, շատ լավ է, համակարգիչը չէ պետք է չարաշահել, նա առաջացնի քո մոտ տեսողության խնդիրներ, նյարդային լարվածություն, դա մար քո տարիքի բալիկները իրոք պետք է կես ժամից ավել չզբաղվեն այն էլ դասերը սովորելուց հետո, ու համակարգիչն էլ պետք
պետք կա լինի այսպես հանգիստ խաղեր, հա, ոչ թե նյարդայնացնող այնտեղ ակտիվ խաղեր լինեն, որոնք ավելի կճղայնացնեն քեզ կամ քո տարիքի այլ բալիկներին։ Անպայման օրը 2 անգամ դու պետք է կատարես քո ատամների, հա, մաքրում խոզանակով եւ մածուկով, ամեն ուտելուց հետո ողողես ատամներդ, որպեսզի ատամներդ միշտ երկար քեզ ծառայեն եւ չփչանան, առողջ լինեն միշտ, լավ։ Այսպիսի զննումները, հետազոտությունները պարտադիր կարգով կատարվում են մանկական հասակում պոլիկլինիկ, այսինքն առողջության առաջնային պահպանման հաստատություններում մանկաբույժների կողմից հստակ սահմանված պարբերականությամբ։ Քանզի այդ հետևողական հսկողությունն է օգնում ժամանակին նկատել առողջության և զարգացման ցուցանիշների փոփոխությունների միտումները, օգնելով բժիշկներին, ինչպես նաև ծնողներին, ճշգրտումներ մտցնել երեխայի կենսակերպում, խնամքի և դաստիարակման ծրագրերում, առավելագույնս թեթև տանելու, թե զարգացող կամ հնարավոր խնդիրները և թե կանխարգելելու դրանց պարտությունները։ Բայց ընդհանուր առմամբ երեխայի բնականոն և համաչափ զարգացման վրա ազդում են ժառանգականությունը, էնդոկրին, ներզատիչագեղձային, այսինքն հորմոնների բալանսի խախտման հիվանդությունները, ներարգանդային կյանքում վարակների առկայությունը, թունավորումները, նաև ծխախոտով, դեղորայքով, ալկոհոլով և թմրամիջոցներով, ծննդաբերական վնասվածքները, թթվասնային քաղցը կամ անբավարարության հանգամանքը, փոքրիկի անհասության աստիճանը ծնվելու պահին և այլն։ Չմոռանանք, որ մարդկային առողջությունը, ինչպես նաև երեխաների առողջությունը 50%-ում պայմանավորված է նրա վարած կենսակերպով, 20%-ում ժառանգականությամբ, եւս 20%-ում արտաքին միջավայրի ազդեցություններից եւ ընդամենը 10%-ում հանրային առողջապահության կազմակերպման գործունեությունից։ Այսպիսով թերևս ակնհայտ է դառնում մեր անմիջական եւ ամենակարևորը գրագետ գործողությունների ազդեցությունը մեր իսկ առողջության եւ համակողմանի զարգացման վրա։ Իհարկե, երեխայի զարգացման ցուցանիշները ունեն իրենց նորմատիվները, այսուհանդերձ հյուրատրել են շեղումները, քանզի դրանցից յուրաքանչյուրի զարգացման աստիճանը պայմանավորված է տվյալ երեխայի յուրահատկություններով։ Այս ամենի արդյունքում պարզ է դառնում, որ բժիշկները բացի առանձին ցուցանիշների գնահատումից նախ եւ առաջ գնահատում են երեխայի ընդհանուր վիճակը։ Աճի գնահատումը կատարվում է ըստ աճի քարտերի, որոնք հնարավորություն են տալիս վերահսկել երեխայի քաշը, հասակը, գլխի շրջագիծը, քաշ-հասակային հարաբերակցությունը եւ մարմնի զանգվածի ցուցանիշը։ Այդ քարտերը լրացվում են առողջ երեխայի բոլոր այցելությունների ժամանակ։ Գլխի շրջագիծը որոշվում է 1 տարեկանում, իսկ ընդհանրապես առողջության եւ զարգացման գնահատումը պարտադիր է գոնե տարին 1 անգամ։ Այսպիսով աճի չափորոշիչներն են. Հասակը, կյանքի առաջին տարում դրա միջին արագությունը պետք է կազմի 25 սանտիմետր, կրծքավանդակի և գանգի շրջագծերը, որոնք 1 տարեկանում պետք է հավասարվեն, քանզի միջև այդ գանգի շրջագիծը 2 սանտիմետրով ավելի է լինում, փորի շրջագիծը և վերջույթների աճի տեմպերը ևս գնահատվում են բժիշկների կողմից։ Իսկ համարմնի զանգվածը նորմայում կրկնապատկվում է 6 ամսեկանում և եռապատվում 9-ում։ Իսկ այնուհետև այն կնահատվում է մարմնի ինդեքսի ցուցանիշից ելնելով։ Բժիշկների ուշադրության կենտրոնում են նաև մաշնոր օրձաթաղանթը, այն պետք է լինի վարդագույն։ Մունատությունը կարող է վկայել սակավարյունության մասին, այսինքն հեմոգլոբինի պակասի մասին երեխայի օրգանիզմում արյան մեջ։ Այս ամենը գնահատելու համար հարկավոր է ուշադրություն դարձնել երեխայի ականջի բլթակին։ Օրինակ, եթե բլթակը վարդագույն է, կարող է հանգիստ լինել։ Եթե ականջի բլթակը այսուհանդերձ գունատ է, ինչպես եւ ընդհանուր մաշկը, ապա անհրաժեշտ է դիմել մասնագիտական օգնության։ Ի դեպ, շատ կարևոր հանգամանք եւս։ Մաշկը կարևոր է ոչ միայն գունավորության առումով, այլ նաեւ ջրազրկումը կանխատեսելու առումով։ Այսպիսով, որովայնի վրա 2 մատներով ցալքի տեսքով վերցված մաշկը անմիջապես պիտի հարթանա, եթե ձեր երեխայի մոտ ամեն ինչ նորմալ է։ Եթե այն դժվարությամբ է հարթանում, ուրեմն պետք է մտածել ջրազրկման մասին և դիմել իհարկե մասնագիտական օգնությանը։ Ինչպես նաև փոքրիկ երեխային, կրծքի ասակին երեխային վերցնելիս պետք է զգաք մկանային տոնուսի լարվածությունը։ Այն պետք է ընդամենը իր մասին զգացնել դա։ Այսպիսով, եթե երեխայի մկանային տոնուսը թույլ է, երեխային գրկելիս, ձեռքերի վրա վերցնելիս, ուսերը բարձրանում են և հասնում են թերևս միջև ականջները։ Սակայն հակառակ իրավիճակներ են լինում, երբ հիմնականում երեխաների մոտ ղեր ակտիվ է լինում մկանային տոնուս, այսինքն խիստ լարված։ Դրա արդյունքում նույնիսկ դժվար է լինում բարձրացնել երեխայի մի որևէ հատվածի մարմնամասը։ Այս դեպքում ձեր երեխային անհրաժեշտ է պարզապես մի արթաբանի օգնություն։ Սիրելի ծնողներ, հույս մի տվեք այսպիսի մասնագետներից։ Ի վերջո, սա նշանակում է, որ դուք խաթարում եք ձեր երեխայի առողջ և համաչափ զարգանալու հավանականությունը։ Այսպիսով, ուշադրության կենտրոնում են քաշը, հասակը և մի շատ այլ հանգամանքներ, ինչպես օրինակ ատամների ծկելթումը։ Արդյոք գիտեիք, որ երեխաների ատամների վաղ ծկելթալը ամենևին էլ կապ չունի մտավոր գերունակությունների հետ։ Այն ընդամենը կարող է հուշել վաղ սեռահասունության մասին։ Ատամների ծկելթալը ևս զարմանալի ցուցանիշներ է արձանագրում։ Ոմանք ծնվում են եզակի ատամներով, ոմանք էլ ատամի տեր են դառնում 1 տարեկանում։
Իհեճուկս տարածված կարծիքի ատամների ցկլթալը մտավոր հոգեկան զարգացման հետ որևէ առնչություն չունի։ Որոշ հիվանդություններ իհարկե ոսկրային հյուսվածքի, այդ թվում եւ ատամների զարգացման հապաղումներ առաջացնում են, բայց ահա ռախիտը, ի տարբերություն տարածված կարծիքի, ավելի քիչ է անդրադառնում ատամների վրա, որքան արյան մեջ տևականորեն բարձր բիլիռուբինի մակարդակը։ Ինչ վերաբերում է ֆիզիկական զարգացմանը, ապա ասենք, որ արդեն դպրոցական երեխաների հասակի մաքսիմալ արագությունը նկատվում է գարնանը, իսկ մարմնի զանգվածինը աշնանը։ Ստրեսները, գերլարվածությունը, ինտենսիվորեն սպորտով զբաղվելը եւ գերծանրաբեռնվածությունը արգելակիչ ազդեցություններ են թողնում երեխայի զարգացման վրա եւ վերջապես ֆիզիկական զարգացման վրա ազդում են ընտանեկան դաստիարակությունը, սնուցումը, ֆիզիկական ակտիվությունը, միջավայրը, գենոտիպը եւ վրահասած հիվանդությունները։ Սիրելի ծնողներ, նաև պիտի կարևորենք երեխայի հիգիենիկ միջոցառումները։ Դուք կարող եք խոսել ձեր մանկաբույժների հետ եւ ավելի ճշգրիտ տարբերակներ իմանալ, թե ինչպես է պետք խնամել երեխային։ Հատկապես խոսքը գնում է սեռական օրգանների մասին, չէ՞ որ առջևում դեռահասության փուլն է, իսկ սա նշանակում է փոփոխություններ նաև այս դաշտում։ Ընդհանրապես դու գիտես, թե ինչ է հիգիենան։ Մաքրություն անելը, պետք է պահպանել հիգիենան, ձեռքերը լվանալ անպայման ուտելուց առաջ, երբ որ փողոցից գալիս ես տուն, զուգարանից հետո անպայման, գրիպի սեզոնին, երբ որ կան շնչառական վարակներ, ձեռքեր լվանալը կանխարգելում է նաև վարակումը այդպիսի շնչառական հիվանդություններով։ Դու գիտես, որ երբ որ մարդը փրշտում է, պետք է թաշկինակով փակի իր քիթը։ Այն երեխաները, որոնք որ շատ են դիտում հեռուստացույց, նրանք ֆիզիկապես պասիվ են լինում, նստակյաց կյանք են վարում, ինչը այնքան էլ լավ չի առողջության համար։ Չի կարելի շատ երկար աչքերը լարել, չէ՞, պետք է անել ընդմիջումներ, երբ որ դու պարապում ես, դու ամեն կես ժամը մեկ պետք է վերկենաս, մի քիչ քայլես, աչքերի համար վարժություններ անես, շատ պարզ վարժություններ են։ Ուժեղ փակում ես աչքերը, հետո բացում ես եւ այդպես մի քանի անգամ։ Նայում ես պարբերաբար վերև, ներքև, ձախ, աջ։ Հետո նայում ես ինչ որ մոտիկ կետին, հետո նայում ես հեռու կետին։ Ու պատուհանի մոտ հարմար է անել այդ վարժությունները։ Որպեսզի դուրս գաս։ Հետո պտտացնում ես աչքերը, առանց գլուխը շարժելու, դանդաղ, բոլոր ուղղություններով։ Այդպիսի վարժություններ կօգնեն, որ քո աչքերը հանգստանան։ Պետք է ուշադրություն դարձնել, որպեսզի հագուստը լինի բնական կտորներից, հարմարավետ եւ չսեղմող։ Տեսնում ենք, որ մեր Միլենան ճիշտ ձևով է հագնված իհարկե, որովհետեւ այդ բնական կտորները նրանք ներծծում են եւ քրտինքը եւ օգնում են մաշկին նորմալ շնչել։ Իսկ կասես Միլենա, դու ամրանը գլխարկ դնում ես։ Այո։ Պաշտպանի ոչ միայն քո երեսը, քո մաշկը, չէ՞, նաև քո գլուխը, որպեսզի ուժեղ արևին դու չստանաս արևային հարված եւ չհիվանդանաս։ Եվ անպայման դնել արևային ակնոց։ Ճիշտ ընտրած ակնոցը, որպեսզի նա իսկապես պաշտպանի այդ վնասակար արևի ճառագայթներից։ Մենք բարձրադիր գոտում են գտնվում, մեր ուտրամանշակային ճառագայթումը բարձր է, բավականին ինտենսիվ է եւ կարող է մաշկը վնասվել։ Իսկ վնասումները հետագայում կարող են բերել մաշկի հիվանդություններ, նույնիսկ մինչեւ քաղցկեղ։ Խոսելով մազերի մասին, պետք է ասել, որ պետք է հաճախ լվանալ սանրը, այնքան հաճախ, ինչքան քո մազերը տես լվանում, օգտագործելով համապատասխան, հա, օճար կամ շամպուն։ Ուրիշին կարելի է տալ սանրը։ Ոնց է ստացվում։ Չի կարելի։ Որովհետև սանրի միջոցով կարող են տարածվել ինչա՞ ոչիլները։ Ոչիլները, գխերի։ Այդ դու լսել ես ճիճվային հիվանդությունների մասին։ Նրանք նույնպես կեղտոտ ձեռքերի միջոցով են փոխանցվում եւ գիտես, հաճախ այն երեխաների մոտ, ովքեր որ ունեն այնպիսի վատ սովորություն, եղուկներ կրծել։ Երբեմն դա ինչ որ նյարդայնության պահերին է լինում երեխաների մոտ եւ իհարկե դա վատ սովորություն է, պետք է աշխատել այդ ուղությամբ, որպեսզի պայքարել։ Այդ դրա դեմ պետք է պայքարել։ Դու քեզ համար նոր ինֆորմացիա ստացա՞ր։ Այո։
շատ ուրախ ենք այս ամենի համար եւ հուսով ենք Միլենայի օրինակը կլինի վարակիչ մեր մյուս փոքրիկների համար եւ նաեւ միևնույն ժամանակ պիտի շնորհակալություն հայտնեմ Միլենայի ծնողներին այսչափ մեծ ուշադրության համար եւ առողջ երեխա դաստիարակելու համար։ Օրինակ նախադպրոցական հասակում երեխայի համակողմանի քնությունը պարտադիր է։ Պարզելու երեխայի ֆիզիկական պատրաստվածությունը, աշխատունակությունը։ Դրանց գնահատումը պարտադիր է կողմնորոշվելու անհատական վերաբերմունքի անհրաժեշտության առումով։ Չէ՞ որ մանկավարժական ճշգրիտ գործունեության արդյունքում դաստիարակվում են երեխաների ֆիզիկական կարողությունները, հատկությունները, մտավոր ունակությունները եւ առանձին հատկանիշները։ Սա խոսում է այն մասին, որ հարկավոր է մեր ժամանակներին համապատասխանող մոտեցումների կիրառում։ Կամ նվազագույնը հիշենք մեր ոչ այնքան վաղանցյալի բարի ու դրական փորձը։ Մեր դեպքում Միլենան անցել է անհրաժեշտ հետազոտությունները եւ բարեբախտաբար նրա մոտ ընթանում է ամեն ինչ բնականոն հունով։ Բայց չէ որ ոչ բոլորի մոտ է այդպես։ Սիրելի ծնողներ, ցկտեք ձեր երեխային իսկապես լիարժեքորեն հետազոտել հատկապես այս հասակում։ Քանզի աչևում տարիքային ճգնաժամերն են, որոնք պետք է անցնել հնարավորինս անցնցում։ Հարգելի հեռուստատեսողներ, հավանաբար հիշեցիք, որ մեր փոքրիկ Միլենան 8 տարեկան է, իսկ սա նշանակում է, որ նախադպրոցական հասակը արդեն անցել է եւ դեռևս չի սկսել դեռահասության տարիքը։ Ուստի նրան նոր փոքին ալեկոծել ավելի լուրջ խնդիրներով այսօր կարծում ենք իմաստ ճյունի։ Դրա համար էլ մենք այսօր որոշեցինք արձանագրել ընդհանրմեն առողջ կենսակերպի կանոնները, որոնք ի դեպ նա շատ լավ գիտեր։ Միլենա ջան, հուսով եմ քեզ շատ չիչարչարեցինք, չէ՞ այսօր։ Ոչ։ Դե քանի որ քեզ մոտ ամեն ինչ շատ լավ էր, ես շատ ուրախ եմ եւ կցանկանայի, եթե դու չես դժվարանա, մի փոքր կատարում ես համար։ Ես եմ Հայաստանը, ես եմ այն իմ սրտում, դես լայթի մտնում, եւ ինձ ելինի Si matnu tu es Hayastana tu es O kit mi tushchu You sele mi bu You sele razis tu ne era gui Kapalo rak tu me chari Teka tu te paren ko chari Sertic kez na vej Djerma ene Եվ ուրեմն սիրելի ծնողներ, միշտ կապ պահեք ձեր մանկաբույժների հետ, որպեսզի իմանաք առավելագույնս այն ամենի մասին, թե ինչ խնդիրներ կարող են առաջանալ դպրոցական հասակում։ Չէ՞ որ երեխան արդեն մտնում է հասարակություն, մտնում է ավելի ազատ եւ ակտիվ կյանք։ Ուրեմն դուք պիտի առավելագույնս զինված լինեք նրան առավելագույնս պաշտպանելու համար։ Երեխայի հասակը հիմնական չափորոշիչն է, որով եզրահանգում են անում երեխայի օրգանական հասունության մասին։ Այն մարմնի ինդեքսի հաշվարկման հիմնական ցուցանիշն է։ Մարմնի զանգվածը վկայում է ոսկրերի եւ մկանային հյուսվածքի, ներքին օրգանների, ենթամաշկային ճարպաշրտի մասին։ Ֆիզիկական պատրաստվածության մասին վկայում են շարժումների հմտությունները՝ վազք, ցածկ, նետում։ Ֆիզիկական հատկանիշների զարգացումը՝ արագություն, ուժ, ճարպկություն, առանձգականություն, հավասարակշռության եւ համակարգման գործառնություններ, դիմացկունություն, կամքի ուժ եւ այլն։ Ֆիզիկական հատկանիշների գնահատման մեջ էական են օրինակ վազքի ցուցանիշները, տարածության հաղթահարումը որոշակի ժամանակի մեջ, ինչպես նաեւ նետումը եւ ցածկը հեռավորության վրա։ Ընդ որում այստեղ գնահատվում են գործողության առանձին ցուցանիշների որակը եւս։ Այս ամենի գնահատումը թերևս հնարավոր է միայն այն պարագայում, երբ մասնագետելի արժեքորեն տիրապետում է երեխայի տարիքային առանձնահատկություններին եւ զարգացման օրինաչափություններին։ Իսկ սրանք իսկապես շատ կարեւոր ցուցանիշներ են, քանի հնարավորություն են տալիս սրանց հիման վրա ձևակերպել եւ ստանալ վերջնական ծրագիր, որով կարելի է առաջնորդվել կազմակերպելու երեխայի հետագա ֆիզիկական դաստիարակության, ինչպես նաեւ համակողմանի զարգացման ծրագիրը։ Թերևս այն մարդիկ, ովքեր սովորել են խորհրդային դպրոցում, հիշեցին այն բոլոր խաղերը, որոնք կազմակերպում էին ֆիզիկական կուլտուրայի, այսինքն ֆիզկուլտուրայի դասերի ընթացքում։ Այո, անգամ այդ ժամանակ խաղերը ունեին նպատակ, իսկ նպատակը մեկն էր եւ կարևորագույնը՝ կրթել առողջ եւ կարևորը՝ համաչափ զարգացող սերունդ։ Սիրելի ծնողներ, կարծում եմ կհամաձայնեք նաեւ այն հանգամանքի հետ, որ արդեն 20 տարի է այս ամենը ինքնահուսի է մատնված։ Պետական այցանները թերևս այս ամենում մտորելու մեծ տեղ ունեն։ Իսկ դուք այսօրվա դրությամ պետք է պաշտպանեք եւ պահպանեք ձեր երեխայի առողջությունը եւ նպաստեք առավելագույնս նպաստեք նրա համաչափ զարգացմանը։ Այսքանը, մենք կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին, ցտեսություն։ Շնորհակալություն ենք հայտնում Արաբկիր բժշկական համալիր երեխաների եւ դեռահասների առողջության ինստիտուտին հաղորդման նկարահանմանը աջակցելու համար։